հարգելի գործընկերներ հարգելի նախագահություն Իշխան Զաքարյանը ըլքել է ազգային ժողովի ընդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը, դարձել ոչ մի խմբակցությունում չընդգրկված պատգամավոր։ Նրա անունը ազգային ժողովի կայքում վարկանդների ընթացքում հանվել ընդիմադիր խմբակցության ցանկից։ Չնայած ազգային ժողովի կանոնակարգը սահմանում է, որ պատգամավորը խմբակցությունից կարող է դուրս գալ խմբակցության ղեկավարին ուղված գրավոր դիմումով կամ ազգային ժողովի նիստում այդ մասին հայտարարելով, բայց Զաքարյանի որոշումը դահլիճում հրաπαրակեց ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը նրա բացակայության պայմաններում գրությունն էլ Զաքարյանն ուղղել էր ազգային ժողովի խոսնակին։ 3. Պատգամավոր Իշխան Զաքարյանը գրություն է ուղղել աժի նախագահին հայնելով, որ ինքը դուրս է եկել պատիվ ունեմ խմբակցության կազմից եւ գործելու է որպես անկախ պատգամավոր։ մեր նիստ նավաճեց Մարի Օրջես։ Իշխան Զաքարյանը պատիվ ունեմ ում էր հայտնվել Դաշինքի մաս կազմող հայրենիք քուսակցության շնորհիվ։ Քուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը, որը նաև պատիվ ունեմ խմբակցության ղեկավարն է, հրաժարվեց ողնաբանել Սաքայանի որոշումը։ Խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը եւս առատախոս չէր։ Ես համարում եմ, որ կոնկրետ այս դիպքը իմ գնահատականի կարիքը ունի այսինքն ես որպես անհատ միշտ կոննագիցս եմ ելել բարդադրական մանդատի Սակարյանը այսօր հրաժարվեց megenանել իր որոշումը ասել է ավելի ուշ Արձանագրել ենք որ 74-րդ այն միության ժամանակ Կոմկուսի անթամ Ռոբերտ Քոչեանի կառավարման տարիներին Հայաստանի Օլիմպիական կոմիտեն Սերս Սարգսյանի նախագահության ժամանակ Վերահսկիչ պալատը ղեկավարած Իշխան Զաքարյանը նաև տարբեր գումարումների խորհրդարանների հանրապետություն Բարգավաչ Հայաստան Ցարուկյան խմբակցությունների աջակմամուր է եղել Այսինքն նա առաջին անգամ չի հայտնվել այս կամային խմբակցությունում։ Տարիներ շարունակ աչքի չի ընկել օրենսդրական ակտիվ գործունեությամբ, բայց լրատվամիջոցները տարածեցին նրա հայտարարությունը, որտեղ ասում է, թե ունի այս ճգնաժամից դուրս գալու բազմաթիվ խնդիրներ լուծելու գաղափարներ, առաջարկներ, մշակումներ, իսկ ցանկացած դաշինքը ծ նրա որոշակի կաշկանդող դործոնը։ Որոշումն այսպես էլ բացատրել։ Հայտարարությունից այնուհանդերց այսպես էլ հստակ չի դառնում, ոռներ խմբակցությունը, ըլքելու բուն պատճառը։ Մանավանդ որ Զաքարյանը պնդել է, թե գործելույ է անդիմադիր դաշտում։ Հայկ Մամիջանյանից հետաքրքրվել էինք արդյոք Զաքարյանն ուներ օրենzdական նախազերնություններ, որոնց խմբակցությունը չի աջակցել կամ խոչընդոտել է։ Պատիֆոնը խմբակցությունը չի խոչընդոտել, իջի խոչընդոտել ու իր բանի հարցերի աշխատանքային բարտականությունների կատարումը իսկ megenabanel պարոն Զաքանի որոշումը կամ հայտարությունը կարող է ունենալ ինքը պարոն Զաքան։ Ինչպես ձեզ բացատրեց պան Մամջան պիտի չ բացատրություն լինի, այդպես առանց բացատության հերթը ես կարծում եմ որ ֆրակցիայի ներսում ներկայացված բացատրությունները մենք ինքը կարող է ներկայանալ թե դրանց որ հատվածն է ուզում առանայնացնել իսկ որ հատվածը ոչ ես ոչ երկում եմ ոչ հաստատում ձեզ ասում եմ 2 շաբաթ օրը կխոսենք Իշխան Զաքարյանը հայտարարությամբ պնդել է, խմբակցությունից դուրս գալը իր անձնական որոշումն է։ Իսկ մամուլը տևական ժամանակ է գրում այդ եռանեկարի մասին՝ ընդ որում տարբեր վարկածներ առաջ քաշելով, թե Իշխանության շրջանակերից են Զաքարյանին համոզել դուրս գալ ընդիմադիր խմբակցությունից գործել հոգու տիշխան, եւ որ դա է այն ինքինը, որի արտյունքում նա չի հայտն viðճաղերի հետևում։ Զաքարյանը པարբերաբար հերքել է այդ վարկածները։ Դատախազությունից ազատությանը տեղեկացրեցին Զաքարյանին պաշտոնեական կեղծիկ և պաշտոնեական զորությունների չարաշահում կազմակերպելու կամ դրդելու կամ օժանդակելու մեγά դրանքներն առաջադրված։ Նրանք նկատմամբ նաև ընտրված խափանման միջոց կա երկրից չհեռանալու ստորագրությունը։ Գնդության ընթացքում ըստ գլխավոր տվյալխաշության նաև Զաքարյանի սեփականության վրա է կալանք դրվել։ Անդիմադիր մնալու նրա պնդումը ղորցնականում ինչ արտահայտություն կունենա ցույց կտան քվիարկությունները։ Կամի հանգամանք այս խորհրդարանում իշխող Ղազախացիական պայմանագրին ընդամենը մեկ ձայնը ակասում, այսպես ասած սահմանադրական մեծամասնություն ունենալու ձայների 2/3-ով նախագահի աշտոնանկցան կամ ազգային ժողովում առանձն դիմում աջակցության սահմանադրական փոփոխություններ անելու համար։ Պատիվ ունեմ ու ոչ են կարծում։ Իշխանության մատը խառն է։ Ես ձեզ կոչ եմ անում, որ բոլոր հարցերը ղղել պարոն Զաքարյանին, եթե դա չաջողվի, ես ինքս կարող եմ փոխանցել ձեր հարցադրումները իրեն։